Ադրբեջանում պահվող Շիրակցի ռազմագերիների նկատմամբ հարուցված գործը դատական վարույթ է ընդունվել։ Լուրը լայնորեն տարածվում է ադրբեջանական լրատվամիջոցներում։ Հայ գերիների մեղադրում են իբր ահաբեկչություն, սադրանքներ ու այլ հանցագործություններ կատարելու համար։ 14 հայ ռազմագերու դեմ հարուցված քրեական գործը քննվելու է Բաքվի ծանր հանցագործությունների դատարանի կողմից։ Առաջիկայում տեղի կունենա նախապատրաստական նիստը։ Եվրադատարանում ռազմագերիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող փաստաբան Սիրանուշ Սահակյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում նշեց, որ ադրբեջանական մամուլի հրապարակումներին հետևում են, բայց դեռ ամբողջական ծավալով չեն վերլուծել տեղեկությունը։ Գործընթացի նախաձեռնողներն էլ, կազմակերպիչներն էլ, իրացնողներն էլ ադրբեջանական կողմն է, մենք այս պահին հետևում ենք, երբ որ ամբողջական տեղեկատվություն կունենանք, մենք դիրքորոշումներ ենք ձևավորելու իրավական գործընթացների շրջանակում, բայց դրան ավելի ուշ կանդրադառնանք։ Փոխարենը ձևավորած դիրքորոշում արդեն կա Բաքվի ռազմական դատարանում նախորդին մեկնարկած երկու հայ ռազմագերիների դատավարության նկատմամբ, սակայն փակագծեր փաստաբանը չբացեց։ Մեր խաղակարտերը կբացահայտենք Էնացյանում, որը վերջնական որոշում կարող է տալ եւ ճիշտ պահին։ Եկեք որպես հաստ արձանագրենք, որ քննություններ են իրականացվում, ինչ որակով կարող եք ինքներդ էլ տեսնել, արդյոք այստեղ ընդհանրապես թույլատրելի ապացույցներ են օգտագործվում, պաշտպանվելու իրավունքը տրամադրված է թե ոչ, դատավորները արդյոք անկախ են գործում եւ բազում այլ հարցեր։ Եվս դատավարական խնդիրների պարագայում մենք չենք կարծում, որ դրանք իրավական արժեք ունեցող դատավարություններ են։ Հիշեցնենք, ըստ Ադրբեջանի գլխավոր դատախազության, նրանք միասին կատարել են ծանր հանցագործություններ։ Վայոց Ձորի Եղեգիս համայնքի բնակիչ 51-ամյա Լյուդվիգ Մկրտչյանին Ադրբեջանը մեղադրում է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ ռազմական հանցագործությունների գերեվարած 11 գերիներին խոշտանգելու մեջ, իսկ Կապանի 54-ամյա բնակիչ Ալյոշա Խոսրովյանը մեղադրվում է 5 ադրբեջանցի գերիների հետ դաժան և անմարդկային վարվելու համար։ Միջազգային իրավունքի մասնագետ փաստաբան Արաղազարյանի խոսքով դալիճի կահավորումից մինչև դատավարության ընթացքում հայ փաստաբանի բացակայությունը համարվում է մարդու իրավունքների խախտում, իսկ նման դեպքերում կասկածի տակ է դրվում դատավարության արդարացիությունը։ Առաջերտին այս մարդիկ գտնվում են առանց արտաքին աշխարհի հետ կապի կալանքի տակ և միշտ են գտնվել, նույնիսկ նախաքննությունը արդեն ավարտվել է, թվում էլ նախաքննական գաղտնի չի կարող ունել, բայց դատաքննության ժամանակ շարունակում են պահվել բացարձակապես արտաքին աշխարհի հետ կապ ունենալ բացակայությամբ։ Սա շատ լուրջ խախտում է, որովհետև սրանից բխում է մնացած բոլոր խախտումները։ Դա նշանակում է ինքնարարություն չունի փաստաբանի հետ կապ մեջ մտնել, ինքնարարություն չունի փաստաբան ընտրել Հայաստանում, որը կգնար Բաքու, միգուցե կմասնակցեր դատավարություն, ինքնարարություն չունի հարազատներին զանգելու, ուստի բոլոր ապացույցները, որ ստացվում են նման պայմաններում, արդեն իսկ իրենք կարող են անարժարավատել, կասկածել։ Մինչ դատավարությունը ինչ պայմաններում են պահվել և ինչ ճնշումների ենթարկվել հայ ռազմագերիները, հայտնի չէ։ Պաշտոնական Բաքուն Մարդու իրավունքների Եվրոպական դատարան որևէ տեղեկություն չի ուղարկել քրեական գործի մասին։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը շեշտում է, աշխարհը չպիտի լռի։ Աշխարհը պիտի արձագանքի, չի կարող 21-րդ դարում այսպիսի տեսարաններ լինել անմարդկային, տեսնեն, թե ինչ անպաշտպան են այդ մարդիկ կանգնած Բաքվի դատարանի առաջ, որն ամբողջությամբ կեղծիք է։ Արաղազարյանի կարծիքով դեռ էլի դատավարությունների պետք է սպասել, Ադրբեջանը միջազգային հանրության ճնշումներին միայն այդպիսի հակակշիռ կարող է ներկայացնել։ Ադրբեջանը շարունակելու է այս հայլանման գործերը ստեղծել, որպեսզի կրկնում եմ ցույց տա, որ վեկտորները մի ուղեկ միայն Ադրբեջանի վրա, և դեռ կարծում առաջիկայում էլի դատավարություններ են լինելու, և գուցե ավելի կոշտ օրակարգով, քան ինչ որ մենք տեսնում ենք։ Մենք պետք է դրան պատրաստենք։ Ղազարյանի կանխատեսմամբ իրավական դաշտում առաջիկա 5-6 տարում հենց դա է պետք սպասել, իսկ ճնշելու համար պետք է միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել համակարգված ռասիզմի դրսևորումների վրա։ Մենք պետք է առաջ տանենք ռասիզմը, այն ինչ միջև մարել ենք, այն ինչ մեզ հաջողում է անել և այն ինչ առերևույթ Ադրբեջանում կա, որովհետև միջազգային հանրությունը առավելապես դրանից է անհանգստանում, ոչ թե առանձին անձանց կողմից հանցագործումը, դա համարում են երկրի ներքին գործը, բայց երբ որ ներկայացնում ենք համակարգված ռասիզմ, ասենք երկրորդ աշխարհամարտից հետո դեռ ոչ մեկի մտքով չէր անցել ստեղծել պուրակ և սաղավարտների միջով անցնել և իր հետևից էլ տանել դիվանագետների, որոնք վստահ են, չգիտեն իրենք ուր են գալիս, հակառակորդում ման բան չեն։ Այսա միջազգային հանրությանը առաջադեմ քաղաքակրթություններին հետաքրքրում է,
որովհետև սա սպառնում է միջազգային անվտանգությանը եւ սպառնալիքից արդեն դառնում է վտանգ։ Ժաննա Ալեքսանյանը վստահ է, միջազգային կառույցները կարող են ունենալ ճնշող ազդեցություն։ Կարող են այնպիսի ճնշում գործադրել, որ չգիտեմ, սանկցիաներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, որ իրավիճակը փոխվի։ Միջազգային կառույցների ու հանրության հետ աշխատելուց բացի պետք է նաև երկրի ներսում աշխատանք տանել, հատկապես գերեվարված անձանց ծնողների հետ, նշում է Ալեքսանյանը։ Ամենադժվարը իրենց համար է այս ընթացքում եւ այլ է դատավարությունը, դա շատ ծանր է եւ պետք է մեր երկիրը կարողանա հոգատար լինել այդ ընտանիքների նկատմամբ, պետք է կարողանա հետ մղել Բաքվի սուտը եւ այդ ճնշումը այնքան ուժեղացնել, որ տեղ հասնի, որ ճնշումը ավելի մեծանա եւ կարողանանք ազատ արձակել գերության մեջ գտնվող մեր հայրենակիցներին։ Ավելի վաղ էլ հիշեցնենք, Բաքվում մեկնարկել էր Լիբանանահայ Վիգեն Էյուլջեքյանի դատավարությունը, նրան էլ ադրբեջանական կողմը մեղադրում է վարսկանության ու ահաբեկչության համար։ Լիբանանահայ ռազմագերին բանտից հիվանդանոց է տեղափոխվել, պատճառների մասին չի նշվում։